անցնող շաբաթվա մարզային անցուդարձով եթերում Մարս Պետանի ժամ հաղորդումն է, բարև ձեզ։ Այսօր մեր երկրում նշվում է մայրության ու գեղեցկության օրը, ըստ հայրաքելական եկեղեցու տոնացույցի ապրիլի 7-ը Սուրբ Աստվածածնի ավետման օրն է։ 1995 թվականից ապրիլի 7-ը ներառվեց ազգային տոնացույցում որպես մայրության օր։ Տոնական օրվա արդիվ կանանց ու մայրերին ուղերձ է հղել Լոռու Մարս Պետը։ Հարգելի մայրեր, սիրելի կանայք, քույրեր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ մայրության ու գեղեցկության օրվա կապակցությամբ։ Այս հիասքանչ տոնը ևս մեկ առիթ է խոսելու ձեր նկատմամբ ունեցած մեր անսահման սիրո ու նվիրվածության մասին, կարևորելու ձեր բացառիկ կենսատու դերը։ Պատահական չէ, որ տոնը քրիստոնեական արմատներ ունի Սուրբ Աստվածածնի ավետման խորհրդով։ Կնոջնի վերուստ տրված ամենավեհ առաքելությունը մայրությունն է։ Մայրը սրբագույնն է յուրաքանչյուրիս համար, ուստի տոնական այս բացառիկ օրվա շնորհավորանքներին այսօր պետք է գումարենք նաև մեր անսահման երախտագիտությունը հայ մայրերի ու կանանց հանդեպ։ Փաստենք, որ ձեր հավատարմության ու խոհեմության շնորհիվ միշտ եղել եք ազգապաշտպանության և մեր ժողովրդի բազում հաղթանակների ակունքը։ Սիրելի մայրեր, կրկին շնորհավորելով ձեզ մայրության ու գեղեցկության տոնի արդիվ, մաղթում եմ ընտանեկան ջերմություն, զավակների կողմից սիրված ու գնահատված լինելու երջանկություն։ Ասվում է մայրության և գեղեցկության օրվա արդիվ Մարսի կանանց հղած Լոռու Մարս Պետի շնորհավորական ուղերձում։ Այսօր վաղարավոթյան Մարս Պետն այցելել է Ալավերդու բժշկական կենտրոնի ծննդաբերական բաժանմունք և անձամբ շնորհավորել երեխա ունենալու երջանկության արժանացած մայրերին։ Մարս Պետը եղել է նաև Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդաբերական բաժանմունքում, ապա այցելել վերջին մեկ ամսում մայրանալու երջանկությունը վայելած Վանաձորյան երկու ընտանիք, պատմում են մեր թղթակիցները։ Լոռու Մարս կենտրոնում մարզի ղեկավարը աշխատանքային օրը շարունակեց Վանաձորի ծննդատանը, մայրության բերկրանքը վայելող կանանց համար Արթուր Նալբանդյանի այցան սպասելի էր, բայց և ոգևորող ու ինչպես իրենք են կես կատակ կես լուրջ ասում, սա լավ նշան էր, բալիկները բախտավոր աստղի տակ են ծնվել, նրանք պետք է պաշտոնյա դառնան։ Նալբանդյանը հերթով շրջեց սենյակներով ու շնորհավորեց ինչպես մայրության ու գեղեցկության տոնի, այնպես էլ մայրանալու կապակցությամբ, նշելով, որ դա յուրաքանչյուր հայ կնոջ պարտքն ու պատիվն է։ Մարզի ղեկավարը ձեռնունայն չէր նորածին երեխաները, իրենց առաջին խաղալիքները հենց նրանից ստացան։ Մեծ անակնկալ էր, թե երեխեքի համար, ճիշտ է իրանք փոքր են, բայց արդեն ստացան իրանց առաջին նվերը, դե մենք էլ շատ զգացված ենք, ուրախ ենք։ Արթուր Նալբանդյանի այցը ծննդատուն այսքանով չավարտվեց, վերջինս չէր մոռացել նաև ծննդատան աշխատող կանանց մասին։ Նրանք ևս լսեցին Մարս Պետի բարեմաղթանքներն ու ստացան գարնան տոները խորհրդանշող ծաղիկներ, իսկ Վանաձորի բժշկական կենտրոնի անձնակազմի կառավարման ղեկավար Գոհար Գալստյանը նախագահ Սերժ Սարգսյանի անունից ստացավ շնորհակալագիր հասարակական ակտիվ գործունեության համար, այն հանձնեց Արթուր Նալբանդյանը։ Երեք փոքրիկ, որոնց լույս աշխարհ է բերել Անուշ Սահակյանը, երյակի ծնունդը ամբողջ Հայաստանում մեծ աղմուկ հանեց։ Երեխաներն արդեն 2.5 ամսական են, նրանց ևս հյուրընկալվեց մարզի ղեկավարը, աստված պահի տեսնելով փոքրիկներին, այսպես արձագանքեց Արթուր Նալբանդյանը, մաղթելով առողջություն։ Փոքրիկ հերոսների համար ևս նվերներ կային, նրանք դրամական պարգևներ ստացան։ Նման անակնկալներ թող բոլոր հայ ընտանիքներում լինեն։ Այս երկու փոքրիկները կրում են Լուսինե և Դավիթ անունները, Սիրիայից գաղթած այս ընտանիքում դժվարությունները թեև շատ են, բայց զույգերի ծնունդը շատ բան է փոխել։ Վանաձորում հիմնավորված ընտանիքի կանանց գլխավորությամբ Վերիչկա Սիրադեղյանի Արթուր Նալբանդյանը խոստացավ հնարավորությունների սահմանում մշտապես աջակցել։ Լուսինեն և Դավիթը ևս դրամական պարգևներ ստացան։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարս Պետարանի ժամ։ Այսօր առավոտյան Լոռու Մարս Պետի աշխատանքային օրը սկսվեց Ալավերդու ծննդատուն այցելությամբ։ Մայրության և գեղեցկության օրը ծննդաբերական բաժանմունքում գերակշռում են տղաները, սակայն կանանց միամսյակի ընթացքում Ալավերդու ծննդատանը լույս աշխարհ են եկել ավելի շատ աղջիկներ։ Սովորաբար տարին, որ հաշվում ենք, տղաները ավելի գերակշռում են իրենց քանակով, բայց այս միամսակում աղջիկները հաղթեցին։ Մարս Պետի կողմից տոնի արդիվ շնորհավորանքներ և նվերներ են ստանում ինչպես մայրիկներն, այնպես էլ նորածինները։ Հաջելի անակնկալ էր սպասվում նաև ծննդատան անձնակազմի համար։ Իհարկե անակնկալ էր, շատ ուրախ ենք, շատ շնորհակալ ենք։ Անսպասելի էր, անակնկալ էր, շատ շնորհակալություն, շատ զգացված ենք բոլորս։ Լոռու Մարս Պետն ու հյուրերը շրջում են հիվանդասենյակներում շնորհավորում տոնի արդիվ, ապա հանձնում նվերները։ Մայրերին և նորածիններին նվեր հանձնվեց նաև հանրապետական կուսակցության կանանց խորհրդի կողմից։ Հյուրերի այցը հաճելի անակնկալ էր կանանց համար, ովքեր հուզված են ու տպավորված Մարս Պետի այս նախաձեռնությունից։ Այսօր մայրության
եւ գեղեցկության օրն է, իսկ հայ տղամարդը, ինչպես գիտեք, մայրերի նկատմամբ ունի թուլություն եւ փորձում է այսօրը բոլոր մայրերին ուրախացնել ինչ որ չափով եւ սա մի փոքրիկ գնահատական է մեր ծնողներին, մեր մայրերին։ Բաժանմունքում գտնվող կանանց մեծ մասն առաջին անգամ են մայրանում եւ զգում այդ բերկրանքը։ Ուրախալի պահերը մի քանի րոպե մայրիկների հետ կիսում են նաեւ հյուրերը, ովքեր գրկում են ու հիանում փոքրիկներով։ Հանրապետական կանանց խորհրդի Թումանյանի տարածաշրջանի պատասխանատու Ալվարդ Բաբայանը նշում է, որ ամեն տարի սպասում է այս օրվան, երբ նորից առիթ կլինի գրկելու նորածինների։ Դա ամենաբերկրալից, ամենասիրուն երևույթն է, երբ դու նորածին ես գրկում։ Ինձ թվում է աշխարհի ամենաերջանիկ մասնագիտությունը այս կանայք են, այստեղի բժշկուհիներն են, որոնք առաջինը իրենք են տեսնում մարդու ծնունդը, ավետումը մարդու, և առաջինն են գրկում։ Առաջինն են գրկում երեխային, առաջինն են մարդ գրկում ու պարգևում, տալիս դպրոցին, տալիս կյանքին, տալիս մորը, երջանկացնում։ Լոռու մարզպետը վստահեցնում է, որ շուտով ծննդաբերական բաժանմունքը կտեղափոխվի նոր ժամանակակից պայմաններ ունեցող բաժանմունք, որի շինարարությունն արդեն ավարտվել է եւ սկսվել է կահավորման գործընթացը։ Մերիկոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը անցած շաբաթ տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Մարզերի համաչափ զարգացման կառավարության ծրագրով մեկնարկում է 5-րդ հրատապի աշխատանքները, որը նպաստում է համայնքներում առկան հետաձգելի խնդիրների լուծմանը։ Ծրագիրը մեկնարկել է դեռևս 2011 թվականին և մինչ օրս 5 միլիարդից ավելի գումար է ներդրվել մեր մարզում։ 4 փուլերի ընթացքում բարեկարգվել են ճանապարհներ, կառուցվել են նախակրթարաններ, մշակույթի տներ, համայնքապետարաններ, առողջության պահպանման առաջնային կենտրոն, վերանորոգվել են դպրոցներ, մանկապարտեզներ, հիվանդանոցներ, հարյուրավոր կրթամշակութային ու բազմաբնակարան շենքերի տանիքներ, լուծվել նրանց ջերուցման խնդիրները։ Այս ամենը մեծ հաշվով Հայաստանի Հանրապետության նախագահի նախընտրական խոստումներն էին։ Մարզերի համաչափ զարգացմանը միտված այս ծրագիրը շարունակական է։ Սարգիս Գոփորյանն է պարզել մանրամասները։ Եվս 1 միլիարդ 326 միլիոն դրամ հենց այսքան գումար է տրամադրվել Լոռու մարզին 5-րդ հրատապ ծրագիրը կյանքի կոչելու համար։ Առաջին քայլերը, որ կատարում է Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչությունը, դա նախագծանախահաշվային աշխատանքներ իրականացնելն է։ 5-րդ հրատապը, ըստ վարչության պետ Արմեն Ջանազյանի, ուղղված է ենթակառուցվածքների զարգացմանը, բացի դա այս փուլը բացարկ է նրանով, որ ավելի շատ համայնքներ են ներգրավված լինելու։ Շատ ունենք ուրեմն ճանապարհների վերանորոգում, ջրերի խմելու ջրագծերի եւ վերանորոգում եւ կառուցում, փողոցների լուսավորություն։ 55 համայնքում ծրագրի իրականացումը Արմեն Ջանազյանի խոսքով խոսում է այն մասին, որ արդյունավետության առումով առաջընթաց կա, այսպիսով թեկուզ ժամանակավոր, բայց կավելանան նաև աշխատատեղերը։ Ընդհանուր առմամբ 5-րդ հրատապ ծրագրով բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման աշխատանքներ կկատարվի 8 համայնքում, կվերանորոգվի 20 շենքի տանիք, կբարեկարգվի 5 բակ, վերանորոգման աշխատանքներ կկատարվեն 6 դպրոցներում և 3 նախակրթարաններում, իսկ Գուգարք և Լեռնապատ համայնքներում կկառուցվեն նոր մանկապարտեզներ։ Մարզի 9 համայնքներում վերանորոգման աշխատանքներ կկատարվեն թվով 9 մշակույթային օջախներում, կվերանորոգվի 10 համայնքային կենտրոն, Լեռնանցքում կկառուցվի նոր համայնքային կենտրոն, կվերանորոգվի նաև 5 առողջապահական հաստատություն, 7 համայնքում կվերանորոգվեն խմելու ջրագծեր, կկառուցվի 2 նոր ջրագից, գյուղատնտեսության աջակցության նպատակով կտեղադրվի 8 հակակարգտային կայան։ Կա ևս մեկ կարևոր նորություն ծրագրի 5-րդ փուլում՝ աննախադեպ աջակցություն կցուցաբերվի 9 և ավելի երեխաներ ունեցող ընտանիքներին։ Մարզում կատարված սոցիալական կարիքների գնահատման արդյունքում որոշում է կայացվել աջակցություն ցուցաբերել 10 անչափահաս երեխաներ ունեցող Սպիտակ քաղաքում բնակվող մեկ ընտանիքի, նրանք շատ շուտով բնակարանամուտ կտոնեն։ Եթե ամփոփենք մեր 5-րդ փուլը որպես նորույթություն մեր ծրագրի մեջ, դրա հիմնականը այս բազմազավակ ընտանիքի տան գնումն է, հակակարգտային կայանների մեր գնումն է, և այս անգամ ավելի շատ շեշտը դրվել է ենթակառուցվածքներին։ Նշված մեծածավալ աշխատանքները ավարտին կհասցվեն մինչև տարեվերջ, եթե իհարկե շինարարական աշխատանքներին չխանգարի եղանակը։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Պրովանս-Ալպ-Կոտ-դ'Ազյուր ռեգիոնալ խորհրդի և Լոռու մարզպետարանի միջև 2012 թվականի դեկտեմբերին կնքված համագործակցության համաձայնագրի շրջանակներում մինչ օրս շարունակվում են մի շարք ծրագրեր իրականացվել, որոնք նպաստում են Լոռիում տուրիզմի, ագրոտուրիզմի, գյուղատնտեսության, մասնավորապես անասնապահության զարգացմանը։ Ծրագրերն իրականացվում են համատեղ ֆինանսավորմամբ։ Տեսանյութը, որը կներկայացնենք ձեր ուշադրությանը, պատմում է ոչխարաբուծության զարգացման հեռանկարների մասին։ Հենց այս նաև փորձի փոխանակման նպատակով Լոռու մարզի պատվիրակությունը մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանի գլխավորությամբ հերթական անգամ եղել է Ֆրանսիայում։
Լոռումարզի Լուսախփյուր համայնքում կգործի ոչխարաբուծական փորձարարական ֆերմա։ Սա առաջիկայում այսպիսի բազմաթիվ ֆերմաներ են տեսել Լոռումարզից Ֆրանսիա մեկնած պատվիրակության անդամները, որոնց կազմում են եղել մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության առաջատար մասնագետ Արմեն Գասպարյանը, Սպիտակի ֆերմեր հասարակական կազմակերպության ծրագրերի ղեկավար ֆերմեր Արտաշես Կարապետյանը, Ստեփանավանի գյուղատնտեսական քոլեջի տնօրեն ֆերմեր Սամվել Հունանյանը և Լուսախփյուր համայնքի ղեկավար Մամվել Խաչատրյանը։ Վերջիններս միակարծիք են, փորձը պետք է բերել լորի, ծանոթանալով ժամանակակից տեխնոլոգիաներով և մեթոդներով իրականացվող աշխատանքներին, պատվիրակության անդամները պարզել են, որ նորագույն մեթոդների կիրառմամբ տեղի ֆերմերային տնտեսություններում հնարավոր է լինում ընդամենը 2-ից 3 աշխատողով խնամել 700-ից 1000 գլուխ ոչխար։ Լևոն Ասլանյանի խոսքով սա ընտանեկան բիզնեսի լավագույն ձևերից է և մեր մարզում կարող է վարակիչ դառնալ։ Այսօր հանձնարարականներ տրվեցին խմբի մասնակիցներին, որպեսզի մինչև ապրիլի 10-ը հստակ ընդգծեն ինչ սարքավորումներ են անհրաժեշտ այդ ֆերմայում, որովհետև նրանք արդեն Ֆրանսիայում շատ բան նմանատիպ սարքավորումների հետ ժամանակակից ծանոթացել են։ Առաջին քայլերն, ինչպես արդեն նշվեց, կիրականացվի Սպիտակի տարածաշրջանում, որպես ծրագրային ներդրում Լուսախփյուրում ստեղծված կոոպերատիվի կողմից արդեն իսկ հատկացվել է տարածք՝ Անասնագոմ, շուրջ 100 հեկտար խոթարգ և 40 հեկտար ցանքատարածություն։ Լոռումարզպետի հանձնարարությամբ ներկայումս կատարվում են ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած ոչխարաբուծական ֆերմայի կառուցման նախագծանախահաշվային աշխատանքներ։ Առաջիկայում մարզ կայցելեն ֆրանսիացի փորձագետները և տեղում կծանոթանան ոչխարաբուծության զարգացման հեռանկարներին և հատկացված տարածքներին, ապա կտան փորձագիտական գնահատականներ, հաշվի կառնվի նրանց առաջարկները, որին էլ կհետևեն համապատասխան գործողությունները։ Իսկ Ստեփանավանի գյուղատնտեսական քոլեջի առջև խնդիր է դրված կարճաժամկետ մոդուլային ծրագրեր մշակել անասնաբուծության ոլորտի մասնագետների պատրաստման նպատակով։ Ֆրանսիա կատարած այցի ընթացքում մարզպետի խորհրդական առանձին հանդիպումներ է ունեցել Provence-Alpes-Côte-d'Azur ռեգիոնալ խորհրդի պատասխանատու անձանց հետ, քննարկվել են ծրագրային մի շարք այլ հարցեր։ Սարգիս Գոքորյան, Ազգանուժ Մկրտչյան, Մարզպետարանի ժամ։ Լոռումարզում առկային զբոսաշրջության զարգացման բոլոր պայմանները։ Մարզի հատկապես Թումանյանի շրջանում առկա հարուստ պատմամշակութային հուշարձանները, գեղատեսիլ բնությունը, ալպյան մարգագետինները և բարձրաբերդ ժայռերը հնարավորություն են տալիս զարգացնել էկոլոգիական, պատմամշակութային, գաստրոնոմիական և էքստրեմալ զբոսաշրջությունը։ Հնարավորություններ կան զարգացնելու հեծանվային ժայռամագլցման զբոսաշրջությունը, իսկ արագահոս դեպետը հնարավորություն է տալիս զարգացնել ռաֆթինգը։ Եվրամիության ֆինանսական աջակցությամբ տարածաշրջանային զարգացման ծրագրեր իրականացնելու նպատակով Եվրամիության ներկայացուցիչները հանդիպումներ են ունենում մարզերում, ներկայացնելով առաջարկվող դրամաշնորհային փաթեթի նպատակները։ Հերթական հանդիպումը տեղի է ունեցել Լոռու մարզպետարանում, որին մասնակցել են մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանը, մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, մարզպետարանի վարչությունների և բաժինների պետեր։ Մանուկյանը ողջունելով հյուրերին նշել է, որ մարզպետարանը պատրաստակամ է աջակցելու յուրաքանչյուր ողջունելի նախաձեռնություն։ Եվրամիության ներկայացուցիչները ներկայացնելով իրենց դիտարկումները կարծիք են հայտնել, որ հանրապետությունն անհամաչափ է զարգանում։ Ուստի Եվրամիությունն առաջարկող դրամաշնորհային ծրագրերով նպատակ ունեն թույլատնելու այդ լարվածությունը։ Մարզերին տրվող դրամաշնորհների չափը պայմանավորված կլինի բնակչության թվով և մարզի զարգացման մակարդակով։ Ծրագրային սահմանափակումներ չկան և մարզպետարանը մարզի համայնքների հետ համագործակցությամբ ազատ է ներկայացնելու տարաբնույթ ծրագրային առաջարկներ, որոնք սակայն պետք է խթանեն տնտեսության զարգացմանը մարզում և լինեն հեռանկարային։ Լևոն Ասլանյանը տեղեկացրել է, որ Ֆրանսիայի Պակար ռեգիոնի հետ կնքված համաձայնագրի շրջանակներում Լոռումարզպետարանը ծրագրեր է իրականացնում մի շարք ուղղություններով, մասնավորապես ոչխարաբուծություն, տուրիզմ, ագրոտուրիզմ։ Նա առաջարկել է ծրագրեր մշակել հենց այս ուղղություններով։ Ի պատասխան Եվրամիության ներկայացուցիչները նշել են, որ կարող են համաֆինանսավորել ծրագրերը։ Մարզպետարանի զարգացման ծրագրերի և ելույթության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանն առաջարկել է դրամաշնորհային ծրագրեր ներկայացնել սկսնակ ձեռներեցներին աջակցելու նպատակով։ Մարզպետարանի բաժնի պետ Ջիրայր Ղազարյանն առաջարկել է ծրագրեր ներկայացնել գիտահետազոտական ոլորտի զարգացման նպատակով, որոնք ևս ողջունելի են համարվել։ Առաջիկայում այդ ծրագրային առաջարկությունները կներկայացվեն Եվրամիության քննարկմանը, որին էլ կհետևեն համապատասխան քայլերը։ Եթերում Մարզպետարանի ժամն է, կրկին զբոսաշրջության թեմայով։ Լոռու Մարզպետարանի և World Vision International կազմակերպության նախաձեռնությամբ անցած շաբաթ տեղի ունեցավ աշխատաժողով Լոռու Մարզում զբոսաշրջության զարգացում թեմայով։ Մարզային իշխանության, տուրիստական գործակալությունների, կրթական հաստատությունների, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ և մարզի 10 համայնքների ղեկավարներ հավաքվել էին մեկ վայրում։ Ներկաներին նախ ողջունեց Լոռու Մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, ապա հանդիպման նպատակների մասին խոսեց World Vision International կազմակերպության Լոռու Մարզի ղեկավարը։
Armen Bejaniani կարծիքով անհրաժեշտություն կար քննարկել տուրիզմի բնակավարում առկա խնդիրները, տուրիզմի զարգացման հեռանկարները մեր մարզում մեծ են համոզված են հանդիպման կազմակերպիչները, ուստի պետք է բացահայտել դրան խանգարող հանգամանքները, ապա նաև վերացնել դրանք։ Մեծ առումով նպատակը նաև որ տուրիզմի ոլորտում գործող բոլոր կառույցները, թե դա ծառայություն մատուցողները կլինեն, աջակցող կառույցները կլինեն, պետական կառույցները կլինեն, որոնց քաղաքականություն եւ կարգավորող դաշնեն ապահովում, որպեսզի տուրիզմի ոլորտում ընդգրկված բոլոր կառույցները մի լեզվով խոսեն, դիտարկելով տուրիզմը որպես մեկ ընդհանուր համակարգ, մեկ ընդհանուր արժեշղթա, որտեղ այդ արժեշղթայի մեջ յուրաքանչյուր կառույց որոշակի հավելյալ արժեք է բերում իր գործունեությամբ։ Ներկայումս Լոռու մարզում զբոսաշրջության զարգացման ոլորտում մի շարք նախաձեռնություններ են կյանքի կոչվում, ինչպես արդեն տեղեկացրել ենք։ Մարզի 7 համայնքների միավորմամբ տուրիստական կենտրոն է հիմնվել Թումանյանի տարածաշրջանում։ Տարածքն այժմ վերանորոգման փուլում է։ Ապրիլին իրականացվի զբոսավարների վերապատրաստման ծրագիր, զարկ է տրվում նաև ագրոտուրիզմի զարգացմանը։ Լոռու մարզպետարանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը տեղեկացրեց, որ ագրոտուրիզմի զարգացման նպատակով միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչները 4-ից 5 օր մարզում կիրականացրել ասնեն ուսումնասիրություն, այցելելով տարբեր տարածաշրջաններ։ Հաջողվեց խոսել նաև վերջիններիս հետ, նրանք տուրիզմի զարգացման մեծ հեռանկարներ են տեսնում Լոռու մարզում։ Համագործակցությունը հենց Լոռու մարզի գլատնտեսական ուսումնական հաստատությունների հետ կապված է և նպատակն է Լոռու մարզում հենց Վանաձորի ենթադրենք ագրարային համալսարանը կամ քոլեջները գլատնտեսական, այդտեղից դուրս եկած ուսանողները դառնան գլատնտեսության զարգացման գործիչներ։ Առաջիկայում ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում կստեղծվի տուրիզմի բաժին, որտեղ կկազմակերպվեն երկարաժամկետ ու կարճաժամկետ դասընթացներ։ Լոռու մարզում ընթացքի մեջ են նաև 3 խոշոր ծրագրեր, մասնավորապես Օձուն համայնքում Խոտաբույսերի չորանոցի, Դսեղում թռչնասերների կենտրոնի ստեղծում և քաղաքային տուրիզմի զարգացում։ Հանդիպման վերջում խոսվեց Լոռիում զբոսաշրջության տեսակների ու դրանց պոտենցիալի մասին, եղան տարբեր առաջարկներ, որոնք քննարկումները տեղափոխեցին առավել ակտիվ փուլ։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Նախորդ շաբաթ տեղացածությունը և ցրտահարությունները մեծ վնաս են պատճառել մարզի գյուղատնտեսությանը, հատկապես ցածրադիր գոտու այգիներին, քանի որ ցրտահարությունների հետևանքն առավել ակնհայտ է դառնում մեկ շաբաթ անց, ուստի հաջորդ շաբաթ կներկայացնենք բնական աղետի իրական հետևանքները։ Ցրտահարվել են հիմնականում ծաղկած այգիները։ Գյուղատնտեսներն արդեն իսկ ասում են, որ հացահատիկային կուլտուրաները որևէ վնաս չեն կրել, դա էլ նշանակում է, որ գյուղում կառուցման ընթացքում գտնվող նորալ ժաղացը հումքի խնդիր չի ունենա։ Տարիներ առաջ գյուղում հիմնականում մշակում էին արևածաղիկ, իսկ վերջին 2 տարում գյուղացիներն անցել են հացահատիկային կուլտուրաների մշակմանը։ Այգիների տնկումը մի քիչ լավ չկատարվում։ Ոնց որ հույս չունեն, էլ որ լիարժը կարող են ջրել։ Հացահատիկային կուլտուրաների մշակությունը տեղի բնակլիմայական պայմաններում ոռոգում չի պահանջում, ասում է մասնագետը։ Հենց այդ պատճառով էլ շատերը նախընտրում են հացահատիկի ցանքս կատարել։ Հացահատիկային մշակաբույսերին անցումը գյուղապետին ստիպել է մտածել գյուղում ալրաղած կառուցելու մասին։ Նախորդ տարի գյուղում տրվել է շինարարության մեկնարկը, հիմա աշխատանքներն ավարտված են, մնում է շահագործել այն։ Մինչև հիմա գյուղացիներն իրենց ծորեն աղում էին արևածակ կամ մոձուն գյուղերում, ինչը լրացուցիչ ծախսեր էր պահանջում։ Այստեղից Օձուն համայնք մոտորապես համարյա 45-60 կիլոմետր է, կարծեմ, ու մեքենայով ասենք տեղափոխել, մարդկանց գնալ, ասենք հերթ կաղնել, ժամանակի խնդիր է, նույնիսկ նաուրա տեղում ալրաղած չաշխատի, չիմանալով մարդիկ գնաց ասեն, բայց հիմա իրանց համայնքում կլինի, իրանց տան դռնան կլինի։ Գյուղի ալրաղածը մեկ ժամում աղում է մինչև 700 կիլոգրամ ցորեն, հնարավոր կլինի ստանալ 2 տեսակի ալյուր։ Գյուղապետ Արկադի Թամազյանը նշում է, որ մատչելի գնով սերմացուի, պարարտանյութի և դիզվառելիքի տրամադրումը գյուղացու համար խթան է դարձել ավելացնելու ցանկատարածությունները և առավելապես հացահատիկային մշակաբույսերի մասով։ 2012 թվականի ճոճկանում 350 հեկտար ցանքս է կատարվել, 2013-ին 450 հեկտար, իսկ այս տարի աշնանը շուրջ 500 հեկտար ցանքս է կատարվել։ Ալրաղացը կառուցվել է գյուղում երկրաշարժից հետո կառուցված և անավարտ մնացած մանկապարտեզի մասնաշենքերից մեկում։ Այն կառուցվել է Եվրամիության աջակցության ծրագրով։ Նույն ծրագրով առաջիկայում գյուղում նախատեսվում է նաև ջերմոցային տնտեսություն հիմնել։ Մոտավորապես մինչև 500 քառակուսի մետր չափով մեծ ջերմոց կլինի, որն ու այս կլինի համայնքինը։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։
Agroholding Armenia ընկերությունը գործում է 2002 թվականից եւ Հայաստանի մի քանի մարզերում ունի ֆերմերային տնտեսություններ։ Դրանցից ամենախոշորը Սպիտակի տնտեսությունն է։ Ֆերմայի կովերի տարեկան միջին կացնատվությունը 10000 լիտր է։ Կաթի այս քանակը գյուղացիները ստանում են 2-3 կովից։ Agroholding Armenia ընկերության Սպիտակի տնտեսությունում սակայն մշտապես առնչվում են անասնակերի հետ կապված խնդիրների հետ։ Հենց տեղում եգիպտացորենից ստանում են սիլոս, դրա համար յուրաքանչյուր տարի Սպիտակի տարածաշրջանում շուրջ 50 հեկտար եգիպտացորենի ցանքս են կատարում։ Բարձր կատնատվությամբ կովերին կերակրում են նաև կոմբինացված կերերով, որը ներկրում են արտերկրից։ Սակայն կովերին անհրաժեշտ է նաև առվույտ, որի պակասը տնտեսությունը շատ ունի։ Ֆերմային պատրաստ են տեղում գնել մեծ քանակությամբ առվույտ, բայց մշակողներ չկան։ Շրջանում, դարապես կարելի է ասել Լոռու մարզում, առվույտ խոտի արտադրություն չկա։ Հիմնականում խոտը բերում ենք Թալինի շրջանից, հոկտեմբերյանից, մոտ 100-150 կիլոմետր հեռավորությունից, եւ դրա խոտի գինը բավականին բարձրանում է, որը ազդում է կաթի ինքնարժեքի վրա։ Տնտեսությունը չունի կաթի սպառման խնդիր, կաթը կլոր տարի նույն քանակի է։ Այն դեպքում, երբ մյուս տնտեսություններում կաթի քանակը ձմռան ամիսներին նվազում է, հատկապես Ագրոհոլդինգի կաթի պահանջարկը եւ գինը բարձրանում է, իսկ ընդհանրապես տնտեսության արտադրած կաթը սպառվում է կաթնամի տեր կարտադրող ճանաչված ընկերություններում։ Հետաքրքրված են մեր կաթով, մեր կաթը շատ որակով է։ Ամենակարևոր հատկանիշներից մեկը կաթի մաքրությունն է, որ կողմնակի համեր չունի, քանի որ մեր պայմանները այնպես են, որ կաթը շատ մաքուր հնարավոր է կթել կովերից։ Տնտեսությունը մի փոքրիկ ավան է, որտեղ մարդիկ աշխատում են, իսկ շատերը նաև մշտական բնակվում։ Անասնապահների եւ կթվորների խնդիրը տնտեսությունը չունի։ Յուրա Աբրահամյանը նույնպես բնակվում է Ագրոհոլդինգի ավանում։ Աշխատանքս հետո անասուններին հորթերին լավ պահին։ Սկզբից ես եմ սկսում պահել։ Կաթի սկսած նոր ծնվածից, առաջորվանից։ Ես եմ պահում մինչև մի տարեկան։ Երեխուպես նայում ենք, դաժե ունաս ես ժլետ ունենք, հակցնում ենք, որ չմրսեն։ Այժմ տնտեսությունում 3 ցեղատեսակի կովեր են խնամում։ Հորթերը նաև արտահանվում են Վրաստանի Հանրապետություն, քանի որ այս ցեղատեսակների ներկրում, ասենք, եվրոպական երկրներից մի քանի անգամ ավելի թանկ է։ Տնտեսությունից հորթեր գնում են նաև հարևան գյուղացիները։ Ընկերության տնօրենը նշում է, որ հանրապետության շատ տնտեսություններ մի քանի անգամ ավելի թանկ վճարելով շարունակում են ներկրել բարձր կատնատվությամբ կովեր, իսկ տեղյանասումները, որ արդեն իսկ տեղայնացված են, չեն գնում։ Իսկ անհատ գյուղացիների դեպքում թեկուզ եւ բարձր կատնատվությամբ կովերի ձեռքբերումը շատ դեպքերում շահավետ չի լինում, քանի որ այս կովերը հատուկ խնամք են պահանջում։ Իսկ գյուղացիները խնամքը շարունակում են հավանդական եղանակներով։ Մարդիկ դեռ պահում են շատ հին տեխնոլոգիաներով մեծ սխալներ թույլ տալով։ Իսկ մեր մոտ բավականին բարձր մակարդակի վրա է դրված, եւ մենք հաճախակի դսից մարդ մասնագետներ ենք բերում, եւ մեր տնտեսության մասնագետներին են խորհրդատվություն տալիս, եւ նաեւ ուրիշ տեղերից մեր Հայաստանի մասնագետներին հրավիրում ենք, որպեսզի այդ դսից եկած մասնագետները իրենց խորհրդատվություն տան։ Հրաչյա Պապինյան, Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սպիտակի տարածաշրջանի Սարահարթ գյուղում ապրում է շուրջ 1500 մարդ։ Գյուղացիների հիմնական զբաղմունքն անասնապահությունն է, իսկ եկամուտ սարահարցիները վաստակում են արտագնա աշխատանքից։ Անցած շաբաթ, երբ մեր թղթակիցները սարահարթում էին ձյուներ տեղում, սակայն դա չէր խանգարում մինչև երեկո մնալ գյուղամիջում եւ օրն անցկացնել թղթախաղով եւ զրույցներով։ Հավաքված տղամարդկանց մեծ մասը տարվա մի քանի ամիսն է միայն գյուղում, օրեր տականալու հետ նրանք մեկնում են Ռուսաստանի դաշնություն։ Սարահարցիները դժգոհում են, որ չունեն հավաքատեղի, ասում են վերջերս կառուցվել եւ շահագործման է հանձնվել համայնքային կենտրոնի շենքը, որտեղ սակայն գյուղացիների հավաքվելու զբաղվելու պայմաններ չկան։ Վագոն տնակը, որտեղ մի ժամանակ հավաքվում էին ու թղթախաղով զբաղվում, վաճառվում է եւ իրենք զրկվել են այնտեղ հավաքվելու հնարավորությունից։ Որ ժողովուրդ այս ցուրտ պայմանում հավաքվի, զբաղմունքը մինչև գարունը գործերը բացվի։ Թողնենք էստի ցերենան։ Ամեն տարի Սարահարթից արտագնա աշխատանքի է մեկնում մինչև 400 տղամարդ, թե երիտասարդներ, թե միջին տարիքի մարդիկ։ Անաստապահությամբ գյուղացիներ ընտանիք պահել եւ չեն ցանկանում եւ չեն կարողանում։ Շատերն էլ արտագնա աշխատանքի են մեկնում սեփական բնակարան կառուցելու համար, փող աշխատելու, քանի որ պետական բնակարանաշինության ծրագրում ընդգրկված չեն երկրաշարժին բնակարան չկորցնելու պատճառով։ Ռուսաստանի դաշնությունում հիմնական աշխատանքը շինարարությունն է, ասում է Սմբատ Սուքյասյանը, թեև ինքը մասնագետ է, բայց նախորդ տարվա նոյեմբերից մինչև հիմա այստեղ որևէ աշխատանք չի կարողացել գտնել։ Բաբշե ոչ մի կոպեկ եկամուտ չունենք։ Ես լիշնի 10 դրամ չեմ աշխատել այս 6 ամսվա մեջ։ 10 դրամ։ Բանասուն չեք բաղում։ Չէ, անասունը թանկ է ամենից, չենք կարող բաղենք։
Զարահարցիներ այսպես կոչված խոպան գնում են նաև խորհրդային տարիներին։ Շատերն այնտեղ հաստատվել են դեռային տարիներին ու հիմա էլ գյուղում մնացածներին են հրավիրում։ Գրիգոր Սիմոնյանը տարիներ շարունակ մեկնել է արտագնա աշխատանքի, սակայն վերջին 3 տարիներին մնում է գյուղում և զբաղվում հողագործությամբ։ Ծրագրեր մշակում են լավ, նորմալ, մարդիկ կայուն եկամուտ ստանան, թեկուս հողից, մտերակայաններ ստեղծվեն, հարմար գներով կարողանան վաճառեն, որ անասնապահություն է, դաշտավարություն է, ստացված պետքից իրենց շահույթ մնա։ Գյուղը բարձրադիր գոտում է, որտեղ դաշտավարությամբ զբաղվելն այդքան էլ եկամտաբեր չէ և ռիսկային է մշտական կարկտահարությունների ու ցրտահարությունների պատճառով։ Նկատի ունենալով մսի շուկայական գնի տատանումները, հաճախ նաև անասունների հիվանդություններն ու անկումները, մեջ չի լինում նաև անասնապահությունից ստացված եկամուտը։ Սրանք են գյուղից սարահարցիների արտագաղթելու հիմնական պատճառները։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Պետական բնակարանաշինության 2009-10 թվականների ծրագրով, որն իրականացնում է Glendel Hills ընկերությունը, Սպիտակի տարածաշրջանի Գոգարան համայնքում 32 առանձնատուն է կառուցվել և հանձնվել շահառուներին։ Բնակարանաշինությունը շարունակվել է նաև 2012 թվականին, սակայն սկսված շինարարությունն ընդհատվել է և առանձնատների կառուցումը ավարտին չի հասցվել։ Գոգարանում դեռևս ցվագուն տնակում ապրող ընտանիքներ կան։ Սատնիկը Գոգարան հարս է եկել 11 տարի առաջ։ Ամուսնու տանիքն ապրում էր վագոն տնակում, հենց այստեղ 4 երեխա է մեծացրել։ Տնակի հարևանությամբ պետական բնակարանաշինության 2012 թվականի ծրագրով սկսվել է առանձնատան կառուցումը։ 2013-ին աշխատանքներն ընդհատվել են, սակայն բնակարանամուտ տոնելու հույսը չեն կորցրել։ Ընտանիքը բազմանդամ է, վագոն տնակում հազիվ են տեղավորվում, երեխաները քնում են մեծերի հետ, տեղ չկա նաև խաղալու համար, ասում է 9-ամյա Սուսաննան։ Մեր տոնը փոքր է և մենք չենք կարողանում տեղավորվել, և մեր տունը շիներ, այն մյուս տանը պետք է տեղավորվենք։ Ես կուզենամ, որ մեր տունը շուտ սարքեն։ Մի դա ամուսինս գնացել է Երևան, 5 հոգով երեխայիս ու տալս, մեկը ես։ Տեղավորվում։ Հա, տեղավորվում։ Շուրջ 40 ընտանիք Գոգարանում սպասում է բնակարանամուտի իրենց հերթին։ 14 ընտանիքի էլ, որոնք մեկ սենականուց բնակարանի շահառուներ էին, վճարվել է փոխհատուցում 3 միլիոն դրամի չափով։ Դրանք հիմնականում միայնակներ էին։ 2012 թվականին սկսված ծրագրով բնակարանների միայն պատերն ու տանիքն է կառուցվել, իսկ երբ ավարտին կհասնեն մնացած աշխատանքները, գյուղապետը դեռևս չգիտի։ Այդ հարցը երևի ավելի ճիշտ է կպատասխանի քաղաքաշինության նախարարությունը։ Մենք տեղյակ չենք, մենք արդեն մեր աշխովը տեսնում ենք, հավատում ենք, որ այդ գործը կնամա։ Ամենուր գյուղամիջում հավաքված տարեցների խոսակցության թեման բնակարանների կառուցումն է, կիսատները ավարտին հասցնելը։ Սարքեցին, ծրամար կարելի է շնորհակալություն հայտնել կառավարության անդամներին։ Կառավարությունը շինեց, ահագին տներ շինեց, հիմա կիսատներ էլ կա, բայց արարգու չկա, որ հլա շինվի, թե ոնց կլնի, չենք իմանում։ Լոռու մարզպետին կառավարությունում հավաստիացրել են, որ աշխատանքները կրկին կմեկնարկեն այս տարվա մայիսին։ Նույն ժամանակ ներքին հարդարման աշխատանքներն են սկսելու նաև գյուղի նորակառույց հանդիսությունների սրահում, որը կառուցել է 4 հրատապ ծրագրով։ Շենքի կառուցման համար ծախսել է 37 միլիոն դրամ, իսկ ներքին հարդարման աշխատանքների, շենքի գազիֆիկացման և ջերուցման հարցը լուծելու համար անհրաժեշտ է ևս 7 միլիոն դրամ։ Հարսանիքների համար մեծ մասամբ ես վերջերս թե կամ Սպիտակ կամ Վանաձոր ընդել հարսանիքները մեզ մասամբ ծմրանն ալինում, նպատակահարմար չէր էլի, սա ավելի հարմար էր, որ գյուղում տեղում ունենանք։ Շենքը գծարային նաև որպես գյուղացիների հավաքատեղի, այստեղ կանցկացեն ժողովներ, քննարկումներ, ինչն անհնարի անել գյուղապետարանի փոքր շենքում։ Ռաչա Պապինյան, Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Վալեքս խմբի ընկերություններում ընդունված այսպիսի մի ավանդույթ կա. Քույր ընկերությունների ներկայացուցիչները հաճախ են միմյանց այցելում ծանոթանում տեղի աշխատանքներին, փորձի փոխանակում անում։ Դա նպաստում է ոչ միայն աշխատանքի մեջ հաջողությունների հասնելուն, այլև ընկերական ու բարեկամական կապերի հաստատմանը։ Թեղուտում օրերս հյուրընկալել են Ղարաբաղցի իրենց գործընկերներին։ Թվում է երկար ժամանակ չի անցել վերջին բաժանումից, սակայն կուտակված ասելիքն ու հատկապես կատարած զգայացավալ աշխատանքը ընկեր գործընկերներին ցույց տալու ցանկությունը կարևոր է դարձրել այս հանդիպումը։ Վալեքս խմբի Ղարաբաղում գործող Բեզմեթելս ընկերության գործադիր վարչության անդամները ճանաչողական այցով Թեղուտ քույր ընկերությունում են։ Թեղուտի հանքահարստացիչ ֆաբրիկայի շինարարությունն ավարտական փուլում է, ինչը հետաքրքրել է Բեզմեթելսի պատասխանատուներին։ Ընկերներին հանդիպելը, որոնցից շատերի հետ երկար տարիներ աշխատել են Դրմբոնում, շատ կարևոր է, սակայն առավել կարևոր է տեսնել այն զգայացավալ աշխատանքը, որ կատարվել է Թեղուտում։
Նման հանդիպումները նաև յուրօրինակ փորձի փոխանակումներ են եւ Ղարաբաղցիներին կօգնեն ասֆալ կազմակերպել բեսմեթոս ընկերության կողմից իրականացվող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ծաղկաշենի նոր լեռնահանքային համալիրի շինարարական աշխատանքները։ Հաշվի առնելով, որ մենք ձեռնարկում ենք փաստորեն եւ արդեն ձեռնարկված է Կաշենի շինարարությունը, պետք է մաքսիմում օգտագործենք ստեղի փորձը եւ այն խնդիրները, որոնք որ ծագել են, եւ փորձենք, որ իհարկե ամեն գործում փոքրիկ սխալներ թույլ են տրվում, փորձենք մաքսիմալ դրանից զերծ մնալ։ Տրմբոնի ժամանակյուրերին դժվար է հյուրանվանելը, քանի որ խմբի տարբեր ընկերությունների աշխատակիցները այսպես թե այնպես տարբեր ժամանակներում աշխատել են տարբեր ընկերություններում, այստեղ նրանց ամեն ինչ ծանոթ է ու հարազատ։ 6 ամիս առաջ եմ եղել եւ 6 ամսվա մեջ ահագին մեծ փոփոխություն ես տեսա կապ շինարարության գծով։ Եվ ջարդման տեղամասի, եւ ֆաբրիկայի, եւ փոչամբարի հիմնական պատվարի մի 6 ամիս առաջ բաց էր։ Հիմա շենքերը փակվեց, սարքավորումները տեղադրում են, շատ մեծ գործ են արել։ Կոլեգաների հետ արդեն ընկերություն ենք անում, հիմա ես պատրաստվում եմ, որ այս էքսկուրսիան ավարտվի, գնամ մի հատ իրենց տեսնեմ անպայման, որովհետև չի կարելի գալ հասնել ստեղ ու այդ մարդկանց հետ շփվել։ Մեկը մեկից լավն է։ Բեյզմեթոս ընկերության գլխավոր հաշվապահ Նաիրի Մուրադյանը ծնունդով Էջմիածնից է, սակայն 10 տարուց ավելի է Ղարաբաղում է ապրում։ Ընկերությունում ունեցած հետաքրքիր աշխատանքը նրան կապել է Ղարաբաղին բազում թելերով։ Ես ինքս արդեն կարելի ասել հաստատվել եմ Ղարաբաղում, ընտանիք, տուն, տեղ։ Այո, այո, երեխաներս ընդեղ են ծնվել, կինը Ստեփանակերտից։ Սկսել եմ հաշվապահի աշխատանքը, կարելի ասել, այն ամենասկզբից եւ նույն կամպանիայում արդեն 5-րդ, 6-րդ տարին է գլխավոր հաշվապահում աշխատում։ Բալեքս խմբի ընկերություններում բարի ավանդույթ է, քույր ընկերությունների աշխատակիցները հաճախ են միմյանց հյուրընկալում։ Սա ոչ միայն փորձի փոխանակման լավ հնարավորություն է, այլև ընկերական ու նաև բարեկամական նոր կապերի հաստատում։ Ինչպես արդեն ասացինք, թեղուտում աշխատող շատ մասնագետներ երկար տարիներ նաև Ղարաբաղում են աշխատել։ Չնայած աշխատանքային ծանրաբեռնվածությունը մեծ է, բայց ժամանակ են գտնում նաև նմանատիպ հանդիպումների համար։ Փորձից գիտեն, ընկերությունների ներսում և քույր ընկերությունների աշխատակիցների միջև ստեղծված ջերմ ընկերական հարաբերությունները ուղիղ համեմատական են աշխատանքային արտադրողականության աճին։ Բեյզմեթոս ընկերության աշխատակիցները եղան կառուցվող լեռնահանքային համալիրի բոլոր կարևոր օղակներում, հանքահարստացուցիչ ֆաբրիկայի բոլոր տեղամասերում, խոշոր ջարդման, մանրացման արտադրամասերում, եղան լեռնահանքային վարչությունում և ծանոթացան աշխատանքների կազմակերպման մեթոդներին ու ընթացքին։ Բացահանքի տարածքում կատարվող աշխատանքները նրանց հանգամանորեն ներկայացրեց լեռնահանքային վարչության պետ Ռոբերտ Տերցյանը։ Մյուսը միանգամից նայեք ես դեմի հրապարակը, սա հանքաքարի պահեստալինելու։ Հաշվարկային մեծությունը մոտ 300 000, բայց ես տանրայության կարանք ավել բարձրացնենք, գնա միջև 500 000 տոննա։ Հետաքրքիր ու բովանդակալից էքսկուրսիայի ավարտին հյուրերը հրաժեշտ են տալիս միմյանց կրկին հանդիպելու ակնկալիքով։ Առաջիկայում Թեղուտի լեռնահանքային համալիրի շինարարների կարիքը կզգացվի Կաշենի նոր համալիրի շինարարության ընթացքում։ Նրանք կգործուղվեն Ղարաբաղ, դա էլ ենթադրում է, որ գործընկերների հաջորդ հանդիպումը կլինի Ղարաբաղում։ Ինչպես միշտ այս պարագայում եւս սպասում եմ, որպեսզի մեր մասնագետներից կգնան այնտեղ, ինչպես շինարարության ընթացքում, այնպես էլ գործարկման ժամանակ։ Այս պահին էլ արդեն մեր աշխատակիցներից շինարարական երկուսը այնտեղ են, երրորդ խումբը կգնա ապրիլի սկզբին, այնպես որ դա շարունակական գործընթաց է, այսպես ասած։ Մարտի 19-ից ապրիլի 19-ը Ալավերտի քաղաքում հայտարարված է մաքրման և բարեկարգման միամսյակ, որի շրջանակներում սկսված են աղբի տեղափոխման մեծածավալ աշխատանքներ։ Խոսքը վերաբերում է շինարարական աղբին և մետաղյա տարբեր ջարդոններին, որը հնարավոր չէ տեղափոխել ամենօրյա աղբահանության ընթացքում քաղաքի կոմունալ տնտեսության ուժերով։ Շինարարական աղբի տեղափոխումը պարտավոր են իրականացնել հենց աղբթափողները, սակայն բազմաթիվ դեպքեր են հայտնի, երբ մարդիկ հրաժարվում են դեղանել արդարանալով, որ դա իրենք չեն թափել։ Պարկերով կամ առանց դրանց շինարարական աղբ ամիսներ շարունակ մնում է շենքերի բակում կամ շքամուտքերում, առաջացնելով բնակիչների զայրույթը։ Արդեն մի քանի օր է Ալավերտու Սանահին Սարհարթ թաղամասում շրջում են բեռնատար մեքենաներ և նախշագործման տեղամասի աշխատակիցների միջոցով տեղափոխում են շինարարական աղբը։
Întunel ce pur marte care are hazara vor dolari nerțaxel pe nagani veranul manamare, verci tas hazar drama, hanael tovnelov, hazara ca cam vairum, ir pe nageli talat că pare că arhelui te va cura ceața țahpa cu itere. Եթերում Մարսպետանի ժամն է եւ հաղորդման ավարտին 1 մարսական տեղեկատվություն։ Ապրիլի 8-ին Վանաձորի թեթև ատլետիկայի մարտադպրոցում տեղի կունենա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի գավաթի խաղարկության լոռու մարսային փուլը, որին կմասնակցեն տարածաշրջաններում հաղթող ճանաչված դպրոցների առաջինից 6-րդ դասարանների աշակերտները։ Հաղթող դպրոցի թիմը իրավունք կստանա մասնակցելու հանրապետական եզրափակիչ փուլին։ Իսկ ապրիլի 20-ից 26-ը Վանաձորի Ստեփան Սարգսյանի անվան մարզապալատում ֆուտզալ մարզաձևից նախատեսվում է անցկացնել Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետի գավաթ 2014 մրցաշարի երկրորդ եզրափակիչ փուլը։ Մրցաշարին կմասնակցեն Թումանյանի, Սպիտակի, Ստեփանավանի, Տաշիրի տարածաշրջանների հաղթող եւ Վանաձոր քաղաքի հիմնարկ ձեռնարկությունների թիմերը։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն եւ ամենաբարի ձեզ։